դիմողներ կան։ Հա, շատ մարդիկ, ոմանք գլխացավով, ոմանք մատնաշունչ, ոմանք էլ մի քանի օր առաջվա դեպքից հետո դժվել են, հիմա շարունակական փորձում են դժոխություն ցույցալ։ Ոմանք ունեն շաքարային դիաբետ, գալիս են այստեղ սրսկում։ Ցանկացած առաջին դժոխության համար դեղ էր բան, ամեն ինչ ունեք։ Դուք եք բերել թե ձեզ օգնել։ Գիտեք ոնց, տեսեք, այստեղ կար, ինչը ես փորձեցի օգնել, կազմակերպել, երեխեքը կազմակերպել էին, ասենք ինչի կարիք ունեն, զանգել ենք, մարդիկ բերել են, ոչ որ սնունդն են հավաքում, բերում, այդպես էլ դեղերը։ Ինչ չկար, մենք զանգել ենք, այդպես բերել են հավաքել են։